Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, սարի հոլովակ էիք ուզում։ Հիմա սարում ենք։ Հասել ենք, այս սարի անունն ի՞նչ է։ Անոշի քարը։ Անոշի քարը։ Սա հասել ենք Անոշի քարը, որը նորաշենցիների սարն է։ Այստեղ մնաք նորաշենցիք են։ Հա, այստեղ ապրում իրենց ամառը անց են կացնում, անասուններին պահում են Նորաշեն գյուղի բնակիչները։ Եկել ենք, այս տիկին Պայծառն է, Լենա։ Լենան, Պայծառը տատիկն է, տիկին Լենան է, ով ում հետ վաղուց պայմանավորվել ենք, որ գանք, գանք, գանք ու էտա վերջապես եկանք։ Մի հատ էլ տատիկ ունեն, մեծ տատիկ ունեն, 96 տարեկան։ Եղջ ջան, բարև ձեզ։ Բարևներ ցավոտ տալ։ Ո՞նց եք։ Բարևներ։ Քարամեն մավա։ Հա։ Եղջ ջան։ Եկել նախիջրեմ են։ Չէ, քաչն են, բայց Սրանք էլ քնացողը չէ։ Հա, լավ եք անում, պա։ Վայելեցեք, գոհ։ Հաջողություն տալ, ցավոտ տալ։ Ապրեք, ապրեք։ Շատ ապրեք։ Քեզ էլ առողջություն։ Կթի դիպրնի, լվացվի, քնաշորերը փոխի, հաց ուտեմ բաժախմի ու մչև ռիգու քնի։ Հա, Այդ կթիլը մեծ բան է ինձ մահարը Այ, գոհար, հա, ամենամիզատն լա պետք չի։ Քան 4 կով եք կթում։ Էմինը սուբա, հա։ Դուք զույգ հորթեր չեք պահում, էվեր երկուսը տակնանքից եմ։ Չէ, մենք բան չենք անում։ Հա, դե հե պահում։ Դե չէ։ Բիլեկների ուժը ոնց է պահել որ կարում է, դե ուժ չի կողքը։ Չէ, էս մինը մի քիչ դժվար է գտնում, բայց ասում եմ միշտ հրաչքսյան եմ, աղջիկս բրախվեր գնալ կտ։ Ձգեց եկուր, ձգեց։ Վայ։ Այս տարի մենք մերը ծախեցինք, մեր բաժինն էլի։ Ադեսցնինք ոչ է, սա որ էս դի նկարահանումների բանի էտա որոշեցինք վեր։ Ծախենք։ Հա։ Ամառս փետերի քամակը ծաղկանոց ալեն բրցրացած է։ Շատ սիրուն։ Շատ լավ է։ Մի էտա սեզոն դուս կյաշեթին արդեն դնել ենք։ Ծաղիկ։ Ով գալիս աստի հայ էլ մայելա։ Էտ անտեր ասում ա Լեն ջան, որ գալիս եմ տնս եմ ակուր պահամակե։ Այս էստի ասետ գոհ։ Հա, այս ուրիշի տան եք Ուրիշի մնա։ Հա։ Ուզեցել ենք քանդեմ, որ տեսավ գալիս ենք, աս մնացը կարխեին, երբ որ գյակ ոչ, ես կքանդեմ, իմ աղբոր հետ մի հատ աղբյուր կսարքենք ստեղ։ Ջուրն էլ ընդեղ անե, զակրուտի վիրևեն արխից միացրել ենք։ Ա, հնդի անստի եք։ Հա, օգտագործում ենք, խմելին էլ այ փոսն այ, բաչոնկոքին մենք Էն խմելի տիրեմ, հա։ վիրևի փոսը։ Կարևորը որ ջուրը մխակում սա։ Հա, հա, Հացս ամենակարևորը։ ստեղ թխմա։ Թխմել է։ Էն հետ հենց հասել եմ, կեզ վրա հաց Վայ, հա, Ժողովուրդ, այստեղ համ կով են պահում, համ խոզ են պահում, հավել, հավու, բադուղազ երևի թե էտա։ Էսա ուղատին հասցրել ենք վախտին կյանք։ Ես ասում էի ուշացանք երևի, քինալ դենք տնանք կովերը դենն են արել։ Ժողովուրդ, եթե ավել պակաս խոսամ, կներեք էլի, երեկվանից քնած եմ։ հինգ անց քսանհինգ, 20, վեր եմ կացել ու էտա հավաքվել, պատրաստվել, Նարեկիս ասել, Նարեկ ջան, մենք գնում ենք սար, էտա Հրաչի դպրոցի հարցերը կլուծես, դու էլ կգնաս քո դասին, ու եկել ենք, մտածում էի, որ ուշացել ենք, որովհետև երկար ճանապարհ ա մեր գյուղից մինչև էս սարը, դուք պատկերացրեք Նորաշենից մինչև էստեղ ինչքան ավելի երկար ա, բայց դե գյուղում անասուն պահելը ամառը դժվար ա, շատ են չարչարվում, փետը ձեռիդ առավոտից իրիկուն պիտի պահես, էստեղ սարերում համեմատաբար ավելի հեշտ ա, դրա համար մարդիկ գալիս են սարերը։ Պապիկն էլ իր գործերը էտա մի գրավեն անում ա։ Սիրելի հետևորդներ, այս սարը, կոնկրետ այս տունը գտնվում է հենց ճանապարհի եզրին, այնպես որ եթե սարի ճամփով գալու լինեք Շամշադին, դրոնի կադրերից էլ, աղավնյակիս կադրերից էլ կհասկանաք որտեղ ա, այն ա, արդեն մեկը եկավ։ Այնպես էլ, այսպես կադրերումս էլ ա երևում, հաստատ կտենաք։ Էսա հարցնենք, տնանք էստեղ տեղում վաճառք ունեն, կաթ ու մածունի, թե ոչ։ Էս էլ անցած տարվա հորթիկներն են, արդեն դանենի, երինջնի ցուլիկներ արդեն։ Գնանք հլա տիկին Լենային հարցնեմ, տնամ, ստեղ վաճառում են գյուղմթերքը, թե չէ։ Տիկին Լենա, ստի ծախում եք ստիան, թե չէ, ձեր պանիր մանիրը։ Հա։ 300 հազարի ծախած կրեմ, հա։ Ահա կնեմ բանջարեղեն, առած գեղը ղարգյալ, մեր շկոպեսո կա, հա, ստի։ Հա։ Ծիծակա, բիբարա, ամեն ինչ։ Փոխանակում էլ, թե ուղղակի առել։ Փոխանակում ով, բայց փողով ենք։ Հա։ Հա, շատ լավ է։ Շատ լավ է։ Ճմփին մոտիկ լիլը դրա համար լավ է շատ։ Դաժե Երևաններս եմ օգնում, ասեմ, որ ինձ չկա թույլատրել։ Հա, իրանք հեռու են էլի, ահագին ճամփից։ Շատ գոհ մնացել եմ։ Հա, դե լավ։ Էդ էլ այդպես ասեցի էլի, տեղն էլ ցույց տվեցի, այնպես որ կարող եք անցնել իսկ կանգնել ու արդար, հալալ, պանիր, կաթ, եղ ու բրինձ էլի, այսպես ասած, առնել ու տանել։ Դա էլ ա չի փշում, թե ինչքան եմ մածուն ծախան։ Հա, մածուն։ Թանի, թանի հիմա։ Հա, ճիշտ է։ Զտած։ Հա։ Կրում են, կրում, Զտում եք ստի կաթը հիմա։ Հա։ Միշտ թե ռիսով պանիր չեք անում։ Անում ա։ Հա։ Ես вообще ծախունը կամ մերը ես խառնում։ Հա։ Եթե ես հրամը միննել աստի չկաղնե առնում։ Դե ում խափես է։ Չէ, Քեզ չէ։ առաջինը պիտի քեզ դու գիտես։ Ես 20 է առնում եմ, ինձ դուր կգա որ զտածն իշտար, չէ։ Չէ, ցավը տանում ես։ Բա, այնպես որ էս ակաթը զտմել ենք, չէ, փաստորեն։ Այդ մի գործողություն էլ։ Մի խոսքով լիարժեք, սարի իսկական կյանք, ինչ որ անում են, ոնց որ սկսում են։ Կովեր կթելն արդեն սկսել էին, որ եկանք, բայց լավ ա, որ հասցրինք եկանք։ Էնա տատիկը դեռ կթում ա, հորթերն իրանց փայ կաթը կերան, շատերը հորթերը միանգամից կովի տակն են գցում, ինչպես իմ սկեսուր ենք, բայց вообще ընդհանրապես ճիշտը, հա, այսպես Սոսկով։ Սոսկով կաթ տալն ա։ Այնպես որ էսա մեկ էլ անցնում ենք կաթը զտելուն։ Է, ժողովուրդ, օրացույցն էլ ա։ Իսկական։ Էս է Սարի տունը։ Գողտրիկ, փոքրիկ, բոլոր մինիմալ հարմարություններով։ Ժողովուրդ, տիկին Լենայի ծաղիկները բա։ Լամանուշակին։ Ու մի քիչ դե մենք շուտը որն ա, էս սեզոնին շուտ գալու հետ եմ, ոչ թե օրվա շուտ գալու, էս տարածքը ամբողջությամբ ծառեր են տնկել, հետա երևում ա, արդեն մեծացած, ու ասում ա, որ մի քիչ էլ անցնի տաք եղանակներին, այ էս այգու չափարի ամբողջ, դրած ա արդեն, էնա ծաղիկնի ա։ Ամբողջը ծաղիկներ ա լինում, սիրուն, բարձրացած ու բացված։ Շատ լավ ա։ Հաստատ էդ կադրերն էլ եք տենալու, խոստանում եմ ձեզ, բայց արդեն պայմանավորվել ենք, ևս մի օր անց կգացնենք էս սարում։ Ու մի բան էլ ասեմ, սարում հոլովակ, սարերում հոլովակներ նկարելու սեզոնը համարում ենք բացված։ Էս տարի ուշ ա եղել, բոլորը ուշ են սար գնացել, ինչու, որովհետև իսկապես եղանակները ցուրտ ու վատն ա եղել, հիմա էլ ցուրտ ա, տեսեք, ճիշտ ա, առավոտ շուտ ա դեռ, բայց ամեն դեպքում առանց վերխ չես կարա տանից դուրս գաս, ինչպես նաև գյուղերում, բայց կաշխատենք էն լավ եղանակներին էլ բոլոր սարերով պտտվենք ու ձեզ ներկայացնենք մեր գյուղացիների չարչարանքը, հալալ քրտինքը, զբաղմունքը, ինչպես են գործողության բնույթը, ձևը, ինչքան տուն, մարդ կա, այդքան տարբեր բնավորություն ու գործողությունները կատարելու տարբեր ձևեր կան։ Հաստատ համոզվելու ենք դրանում, որովհետև միշտ նույն մարդկանց չեմ նկարելու, անընդհատ պտտվելու ենք ու ձեզ ներկայացնենք լիքը-լիքը լավ հոլովակներ։ Ասում չէ, արդեն ձվից կտրելու։ Մչածախել եմ անցած տարի վրա։ Հա։ Մերեխը կուտում չէ։ Բայց մենք ձվածեղը բանի օգտագործում ենք ճաշի, լավն է։ Թխված կա թխմի հարցը։ Քենի տարբեր ա, թե ուղղակի գիտեմ։ Մի քիչ մեծ ա, նույն թյուն ա, էլ Էդ եմ ասում, ուղղակի գիտեմ են, որ ղազի անդուր չեն ուտում, թե չէ, համը հենց չի որ տարբեր ա։ Չէ, լավն ա։ Բա բլբլիլը, թե մաշկմք։ Չէ, բլբլի մեկ։ Բլբլի մեկ, ասում են, դե շատ ա դժարի, մենք պահած չենք։ Գիմս, բանա, էս ճուտերից էս անցած տարվա ճուտերն են։ Ուզենք մաշկենք պուկկեր։ Հա։ Կողմը կետ-կետ մեջը մի շորով, կամ մի տելեֆոն փաթաթ 15 րոպե կնմա վռազ մաքրվա։ Հա, պահում նոր, հա, վիպս չի վեր կողես ջուրը հանեսու։ Հա։ Հա։ Տատիկն իրա գործը պրծավ, պապիկը տանում ա կովերն արդեն դեննանի։ Տեսակ չէ, տատիկն ինչ էր անում, կովերը կթելուց հետո կովերի ծիծիկները կրեմ կամ յուղ են քսում, որ չճաքի հանդերը։ Այդ գործով էր զբաղված։ Ոյ Աստված ջան, շալը կապած, կով կթող տատիկ։ Դուռ բացեմ, գոնե այդ մի բանովն էլ ես օգնեմ։ Եկեք ցավը տանք, եկեք։ Այ մամա ջան։ Մեր պապն էլ ասեր, եկե մատաղ։ Մի տսինգև։ Դանելին ստեղ Դանելին դորի վրա տանը։ Հա, տարբեր ուղղություններով ա տանը։ Այդ էլ խոզերը։ Մեր 5 օրվա ընթացքը 96 հատ։ Հավերին կերակրած, խոզերին կերակրած, կովերին համարյա թե պրծած։ Անցնենք հաջորդին, տենանք ինչ են անամ։ Մամայն ասում ա, թե ձմեռվա պանիրը հմի անանք լիստե։ Ասում եմ, մամա, հմի անեմ, ես որ ամիսնա վրթնցնեմ, դե Հա, նացեմ։ Մինա, ինչքան ուզում ա լավ պահես հոդդիկ է։ Չէ, չէ, ես գիտում եմ, մի քիչ էլ քացախ եմ գցեմ կամ էսենցիա մեջը, այ լավ կնմանե։ Հա, ասեմ որ համոզվի, ասացեմ։ Մեն մեզ է նրախեն ինչ ասը։ Ասում ա ձմեռվա պանիրը հմի միանի։ Հուլիսին արա, հուլիսի։ Քզեն երկու ամիսն այս հեծովը։ Այս կտուց հուլիսին էր միան։ Աղջի, է նրախեն մեն մեզ ինչ ասը, իրանց հես սարունը։ Վա։ Դիրք ես գիտեմ, ես ինձ ասամ, ալի, Բա տան մեծը դու ես։ Ես գիտեմ։ Ոչ։ Ժողովուրդ, կաթ զտելու մեքենան ա, նախկին հոլովակներս ովքեր տեսել են, արդեն ծանոթ են մեր սարից, բայց ովքեր որ նոր են միացել, դες վերջերս շատ-շատ են հետևորդներս, ցույց տամ, որ էս կաթ զտելու մեքենան ա, որ շատ հոլովակներում ասում եմ Ռեժան, ասում են Ռեժանը ի՞նչն ա, էս ա Ռեժանը, որ էն մի կողմով իջնի, կտնակ ինչն ա։ Ասում են հում կաթի սեր, դե Հա, հա։ Հում կաթի սերն ա։ Պետական սմետան։ Դրա նման, Հա, էլի։ թթվասերը։ Էս մեքենան այն հնարավորությունն ունի, որ էս կողմից զտած կաթն ա հանում, այն մյուս կողմից առանձնացնում ա Ռեժանը։ Ռեխա վախտը տատին օգտինք, մաշինի կուռը թևը պտտինք, կեսմ քնինք, թե անուշադիր լինկտինք ու պրանինք։ Շուրտինք սա։ Դուք թել պանիր բան սարքում չեք, Չէ, ես քեզ տեսել եմ սարքելիս, ես գիտեմ չեմ, բայց բան դեմ անել։ Փորձել դե։ Հա, փորձել դեմ անել։ Էն էլ Ռեժան։ Հիմա տեսաք տարբերությունը։ Այսքան կաթ, այնքան Ռեժան։ Դուք էլ եք Նորաշենից։ Հա, ես էլ ինքն աղջիկ եմ, բայց Այս չի կարող է էլի Լենա անունը Ռուսաստանից է եկել։ Աշխարհ մանուշակնի պիրել գործով լանք չլորել ծախքս դրել ենք այնքանը։ Հա, դրել ենք։ Չէ, հա։ Գեորգինը քեր եմ շատ, հա։ Լավ է։ Նա բռնեմ հետո։ Նեղություն եմ տալու, գոհար ջան։ Նեղություն չի, ինչ ա դա։ Էն էլ դենք ածի։ Հա, էմին էլ բիրեմ, նի ածա։ Գոհար ջան, տերուն կը մի քիչ բուգեք ածա, վրետ դեսացի։ Հիլ առաջիկ լասնտիրի։ Ինձ է ցավոտ։ Կողքից բռնի է, այդ։ Չրջարեց ձեզ։ Դե թող սա տքամա, մզանելի է զատ չունենք։ Ես էս ամիսը հատ կոֆե տնեմ ու Չէ, եղեք ստողջալի, չէ։ Բաները պիտի ցավը տան։ Ոնց կարա։ Որ թոռ գալիս ա, ջանս այնքան ցավատալ որ հայվան թացալ է։ Ասում ա, պալատ կանում տակը մտնեն էլի։ Մերը, մամա, դե նախ մերը քոլումնա, քոլից բաց ենք էլի, հայվան մտնում։ Այ, պաշո որ ես մս դենդ որ դոմիկ կային ածերը։ Հա, զոլ դենդ որ, հա։ Բացի էդ էլ դե։ Վեր ես էդ տեղը գիտեմ, զոլ դենդ որ են, ամայ դյուզա։ Հետո որ դրանը 7-12-ի վրա երկար պալատկա վնավես սարքած ա, կթիլը տակին են անում։ Հա, այ դրա համար եմ շատ ուզում, որ թորակյալի, հա, պետք է մին-մին գցենք կյոմը, գցենք դուս անենք, դրա համար։ Հա, հա, մին-մին, արդեն ջանջալ ա։ Հա։ Համար որ նիհարած անում Գոհար ջան, ինքը քենալ դեսագործի մի ամս արձակուրդ մա, որ խղճերնիս հանգիստ որ պրամ ենք քնանք։ Վայ կելը եկա, վայ դե հիմի գյուղան ալ չեմ, բայց դե։ Ենս դե դե։ Հա? Ե, աթոռը պիրը։ Դե քնա թինգը դու, եթե ուզում ես։ Բայց իրա կոֆեն։ Ոնի, Գոհար ջան։ Էս, լսի, ասա, ես մերում եմ Չէ, չէ, կոֆեն ուզում չտամ։ Հա, բան չկա։ Դե պրամի դնջաց հեսա հաց եմ սարքում, հաց ուտենք։ Բա ես ինչով խանգարեմ։ Բայց հավատ տանամ, նստի դենջա։ Չի, հա։ Նստի դենջա, ես նստած, հաց տանջա։ Խչի տատնը լա գործանում հրեն ձեզ մայրը։ Ժողովուրդ, լա ես ինչ համովություն եմ ցույց տալի։ Էս այն ռեժանն ա, որ քամում էինք, բայց էս էսօրվանը չի։ Հա, մի օր անցնում ա, այսպես պնդանում ա, ոնց որ կարակ, բայց շատ համով ա, էլի, համը նկարագրել չենք կարա, բայց պետք ա ուտեք, որ հասկանաք, էս ինչի մասին ա խոսքը։ Հա, հիմիկվա արեխեքն ուտում չեն։ Հա? Աս։ Սիրում ա։ Հա։ Վախցիրին ոչ, բայց մի ուտում ա։ Հա։ Որ մամա, ասում եմ, լավ ա, դե լավ ուտում ա։ Հա, դե լավ ա։ Հա։ Իրես նորից տիպաներ են կանում, Գոհար ջան։ Հա։ Որ մարդիկ առնեն, թե չէ, մին էլ ա չի առնի։ Հա, դե զտացի հաճախորդը, սիրահարը, ուրիշ ա։ Բայց դե մեր համար մենք էլ միշտ ռիսով ենք արել։ Մտ մարել չլի։ Ասենք հա, եթե բանը ծախու անում ես գոնե մի լիտր, զտել մի մարդիկ խոշտ չեն, նրանք էլ են Դե չի կարելի, հա, եթե չի։ Բայց նմ երկրորդ հետ գոհ նա բան չանի, չի առնի քապանք։ Առաջնահան եմ դրել։ Գոհա, Հա։ Լատես։ Հա, բադը ձյուն ինչով ա տարբեր։ Հա։ Սերմ չես, ես հավը Հա, չէ, չէ, տարբերություն չկա, հա, բանը։ Չնամ նոր էլի։ Չէ, տարբերություն չկա։ Կարող է թաթուլու չուտի բուլի անում չէ։ Թաթուլին կասենք հավի է։ Չէ, չէ։ Կա էլի լիքը հավը կա, չէ, բուլու տնեմ չէ։ Հա։ Մարդը բալի մի քթալ ուզում ա ուտել է, ես դոլ հարամ եմ, չէ ցավը։ Շուտ օրվա որ ժամին ուզում ա լինի ու ինչ օր ուզում ա լինի, երբ գաք ցանկացած շամշադնեցու տուն, ձեզ տեղը տեղին կհյուրասիրի ու կճանապարհի։ Ու այդ մենակ ես չեմ ասում, ամբողջ Հայաստանով մեկ գիտեն, որ շամշադնեցիք շատ-շատ հյուրասեր են։ Դե իհարկե Հայաստանը միշտ դրսից եկած մարդիկ ասում են, որ Հայաստանի ժողովուրդը, էս ինչ ձև են հայերը, շատ հյուրասեր են, շատ ժողովրդական են։ Մի ես էլ առանձնացնում եմ էլի, բա ես չգովամ մեր շամշադնեցիներին, բայց անտեղի չեմ գովում, սա իսկապես այդպես է։ Ձեր կողմին էլ այսինքն ընդունված չորաթան սարքիլը։ Հա, ես չեմ սարքում։ Մի օր ղինակը լավն է, մի օր լավ չէ, ավելի լավ սեղանը մարազիկ ենք։ Հա։ Այս ուպակովկա եմ անում քառակուսի։ Մի խոսքով խանգյալն էլ ա ընդունված էլի ձեր մոտ։ Հա, հա, պարտադիր։ Հա։ Սաղ մեր մոտ են։ Ռաչի, Մածունը։ Եկեք, է, համը դու ինձ պատ գրես։ Գնա, արաղ մարաղը պիրի։ Դառավ սարի սեղան, քամած մածուն, ռեժան, պանիր։ Այդքանը բոլա։ Տիկին Լենա։ Աջա։ Ոչ։ Հա, գոհ։ Գոհ։ Մենք ուր գնում ենք։ Հա։ Մեր ավանդական կանատառել էլի։ Ոնց լի չայ էլ խմիլիս կլեք, էս ձեզ նվեր։ Չի ամոթ է, գամ թե ձեզ Մրալիքի անունով, չէ, հա։ Ապրեք, ցավդ տանım, ապրես, մերսի շատ։ Հրաչի, արա, կինի ջերմուկ պի առաջ։ Աչքիս ընկնում ես, չէ։ Գոհար ջան, հաց բոլը է։ Հա։ Հա, բա լավ ա էլի։ Ատղա Հրաչ, մամա եկյալիս, չէ։ Ասում է, հիլա մի քիչ պրանվը։ Ատա, Բայցա, է մի բաժակ չխկցես, ռախեք եկել են, ու է պրանվը, է, է։ Ինձ խմում չէ, Հա, խմել մի, բան չկա, խմել մի, է ու է պրանվը։ Է, է։ Հա, արել չի։ Սոր սարքի չի։ Նստի, ընկեր։ Նստեցեք, ցավ տա։ Հա, ես էլ Ես էլ պատմեմ։ Դե դեսը նստի ամ։ Հա, բիրել եմ, բիրել եմ։ Բա, դե շուտինա։ Հա, հա։ Որ, հա։ Դու խմել չդես, Թաթուլ ջան։ Ատա, ինչ դես խմել։ Մի բաժակ զատ, էլի։ Չէ, ես չէ, տեղեմ։ Հա, չխկցրու խմել մի։ տեղ եմ խմել։ Սոկ ջերմուկ էլ չտես խմի։ Հա, դե խմեցեք։ Սոկ։ Հա, սրանը քիչ կը խմում։ Հա։ Ում չունի բաժա։ Կոճ, Ինչ տարբերություն է։ Քաշեցեք։ Ատա ջան, ո՞ր։ Որ փռնենք ասես, Լենա ստանում։ Կասես 96 տարեկան տատի հետ եմ խմել։ Ձեզ Ոնց հնարավոր է հետը խմի վեճ։ Անուշ, Հաճելի է շատ, ապրեք շատ, բայց դե դժարն առաջի անգամն է, էլի տնալ դե աչքին ալիս էլ ենք մտնում, ձեռքին ալիս էլ։ Դուռը բաց է, արխի։ Ձեր գործերին էլ հաջողություն, լի միշտ Ապրեք, ցավը տամ, շատ ապրեք։ Չեմ որ եկել եմ։ Խմամ թաթուլ ես քանա, անոթի, անջատվիլ դե։ Խմի, խմի։ Այդտեղ է, կայ կնիկ սա ալկոգոլիկ ալը։ Ինչ քրա։ Սիրելի հետևորդներ, դե իհարկե հացուտել է, հացուտել, բայց ձեզ հետ մի կտոր ռեժան ուտեմ, էլի։ Միթիքը։ Թանձր ռեժան։ Սա կեր ու սուս է։ Հոտը հոտ չունի, բայց համը անմահական։ Դիետիկ բան ա։ Յուղ ա, հա։ Շատ համով ա, ժողովուրդ։ Այստեղով քաղաք գնալ գալուց անպայման կանգնեք, թեկուզ մի փոքր բան կառեք ու կտնաք, որ եթե չեք կերել այսքան վաղ, ինչ եք կորցրել։ Շատ համով ա, չեք փոշմանի հաստատ։ Ովքեր նոր են միացել ալիքիս ու հավանում են նմանատիպ հոլովակներ, բաժանորդագրվեք, լայքեք ու գրեք մեկնաբանություններ, որպեսզի բաց չթողնեք հետագա ոչ մի հոլովակ։ Լիքը լավ հոլովակներ են սպասվում, ես ձեզ խոստանում եմ։ Իսկ հիմա շարժվենք տուն, երեխաներս իրանց հույսով գնացել են դպրոց դասի, մենք էստեղ, որովհետև ասեցի ժամը 5-ն անց ենք վեր կացել ու եկել, որ հասցնենք բոլոր գործողություններից նկարել։ Մեր էս որտեղ որ եկել ենք, էս մարդկանց ցանկանում եմ առողջություն, իրանց տատիկին առողջ երկար կյանք, ինչպես ասեցի, 96 տարեկան ա ու օգնում ա իրա հարսին, իրա տղային, իրա ընտանիքին, այդ անասելի բան ա, էլի։ Մի բան էլ ասեմ, չգաք ու ասեք, վայ, մեծ կին ախի են չարչարում, ստոպ։ Մարդ այդքան իրա երկարակեցության գաղտնիքը հենց այդ աշխատանքի մեջ ա։ Էնպես որ ով վատ մեկնաբանություն գրեց այդ ուղղությամբ, բլոկելու եմ։ Գնանք, սիրում եմ բոլորիդ։ Մնացեք բարով։ Հեյ։ Էս ինչ ա։ Ոյ, չէ, չէ, ամեն ինչ էլ ունենք, պետք չի։ Վայ, ամոթ ա, չէ, բա ունենք էլի։ Վայ։ Ես գիտեմ, փոքրն եմ, քեզ չեմ թույլ։ Վայ, չէ, հա։ Լավ ցավը տա։ Մյուս անգամ ավելի լավ։ Շատ ապրեք, պետք չի, բայց вообще։ Չէ, ցավը տա։